Մերի սախլա չեքնելի Սամսախուրի ռոմելից գրիտիկիս ոբյեկտիկ իդե վերտխել գաղտա տրանսպորտիս սագենտոս ոպոզիթյա թանխեպիս արը միզնուբրիվ խարջվաշի ադանաշավոլեպս, պրալ դեպեպս արբ ասուխովեն ադրեսատ Միոխադավոտ իմիսարոմ գորշի մունիցիպալուրի տրանսպորտ էուկը որի թույամ գզավորեպիս կադաղ անասեմ սախուրեպա ջերջերովիտ ադգիլովրի ու բիուջեցի տրանսպորտի սա ագենտոսկան թանխա արշետիս պանդեմիս գամմումը կալակիևիմ Ստանջավին, խարսը ստանջավին, մետ երը պերար, ես արի դատանջով խարսը։ Արվր մղովել եմ, սատիրով մաշուտովիր դամատեպան, այուցիլ է բլատ։ Գորիս մունիցիպալիտետիս մերիաս դը տրանսպորտի սահագենտոս թանխեպիս առամիս նոբրու խարջոշի ադանաշավուլեպս ոպոզիթիա, էրտիանի նացիոնալուրի մոծրավոբիս ծեորի անաբալիաշույլիմ ռեսուրսեպս Գորիս տրանսպորտի սագենտոս մուշավովա դա միսի խարջևի սակ մավուդ բունդովանիա գորելեպիս թույս ամդրոմդ է դա գետքոտ հատոմած։ Ջեր էրդի թավիդան գակեց դա գանց խատեպարով ես ավտոբուսեպի սաչուքրադունդա սագենտո մանամդ է դայինիշնախըմ ձղանելի, դա մանամդ է համդենի մետույս գանոլու բաշի զուրապ ջիրկոլի շուլի իսէ իղեպ դա խելպաս բիուջետ իդան, որոմ սարձու դար պունքթյոնիր է բդա ես որգանիզացիադա արմուշավ� շեմոսավլիան դար ամդենատ շետ զլեպս ես ավտոբուսեպի սակութարի թավիս չենախոս, եսեց ջերջերով իտասատուլել իարի դար ազեց ատորին ջիրկոյլ շույլի ունազրուն ավտես մագրամ առապերի մզգավսի արգույնախավս, ամասեմատ Հանսպորտի սահագենտոսան դակավշիրաբուլ գիտխեպս էպ ասոխիս գացեմիսկան ռոգործ գովոլդույս թավսիկավեպս ուծղեպիս խելմծղանելի զուրապ ջիրկոյլի շույլի, սա տելովիզիո կոմենտարս թավսարի դեպս դա մոյիտխոս, Սաջարո ինպորմացիաս, թխոտ Սաջարո Սամսախուրի գոգտ բատոնը զուրապ, թկենի Սամսախուրի արի Սաջարո, ռոմոզաց իխարջեպա խալխիս թանխեպյան ու ադգիլ օբրևի բյուջետի դան պինաս դեպիտ, ակիտան գամեմ դին արի ինպորմացիա ռոմոզաց ու Իկո այս էտի տապիրեպարով իմ տավիտան ունդա շեմ ուսուլ իկո մագրամ արգամով իտա դիրի սուրվիլի կունդար ուպասող ոպիլի իկո մագրամ Սոպլիո բանքիս տա պինանսը բիտղտեպատով Սոպլիո բանքպամ սաչուկրատ վեր կաղակետայիս Հոտեսաց խալիպ դեպա, աղացա այպի ատուր, աղացա որգանիզացիա խալիպ դեպա, իմ ասուրնա մարդվա, իմ ասուրնա ռոմ մուած խոյիք թե իսետի իրվելադի, իրվելադի սակիտխեպի գանի խիլոտը կախույդ է բոլոշի, ռոմ մեր է թավիս պրոչ է իտլեպոտես,
როდესაც ხელმძღვანელი ინიშნება, ის თანმიმდევრულად აკეთებს იმ საკითხებს, აგვარებს იმ საკითხებს, რომელიც საკითხებიც უნდა მოგვარებული იყოს. გორის მუნიციპალიტეტის ტრანსპორტის სააგენტო ადგილობრივი ბიუჯეტიდან 1,600,000 ლარით ფინანსდება. აღსანიშნავია, რომ ამ თანხის დიდი ნაწილი უწყებეში დასაქმებული თანამშრომლების ხელფასებზეა გადანაწილებული.